մենք այսօր այստեղ հավաքվել ենք Մայիսի 9-ի մեր երատոնի նախորյակին։ Հիշում եք երատոնը մենք ինչպեսի փառքով էինք նշում, այժմ դա ասոցացվում է միայն պարտության եւ ստորացման հետ։ Ես ասեմ, որ երատոնին ընդառաջ նաև այս վիժվածքը երեկին հերթական անակնկալը մատուցեց։ Գիտեք, մենք ամեն օր զարթնում ենք, կարծում ենք այս մղձավանջը կավարտվի, բայց ամեն անգամ նոր հակառեկորդ է սահմանվում։ Ուրեմն ինչ ասեց այս տականքը ազգային ժողովի բարձր ամբիոնից։ Նա ասում է. Լինելու անես ոնց որ միշտ կայսրությունների փլուզման ժամանակ մենք պետություն ենք կառուցել, հետո կորցրել։ Վիժվածքը չի ասում, որ պետությունը կորցնում ենք ոչ թե կայսրությունների փլուզման պատճառով, այլ նման թուրք հակենտրոն տականքի իշխանությունը բռնազավթելու եւ քայլ առ քայլ մեր երկիրը հանձնելու պատճառով։ Նաեւ ինչ է ասում։ Ասում է, որ մեր պարամետրերը հայ ժողովրդին կարող է դուր չգան։ Նախ ուզում եմ ասեմ, դուք ով եք, այ վիժվածներ, թե գիտեմ ով եք, թուրք եք։ Արդեն առանձնացնում է իրենք եւ հայ ժողովուրդը։ Եվ իհարկե նաեւ գիտեք ինչ է ասում։ Ասում է, ինձ ինքան են ասել Դավաճան, որ ես այլևս այդ բարի չեմ վախենում։ Եվ ասում է, շատ ուրախ կլինեմ, եթե հունիսի 1-ին իմ ծննդյանօրը ստորագրեմ։ Եթե իմ ծննդյանօրը ստորագրեմ խաղաղության պայմանագիրը։ Ես ուզում եմ ասել, վիժվածք, դու հունիսի 1-ին արդեն կլինես բանտում եւ կնախապատրաստվես պատասխան տալ քո գործած բոլոր մեղքերի համար։ Եվ ասում եմ, մենք գիտենք դուք ով եք։